Pazar, ո՞նց է Շարքային Սիմոնյան։ Լավ, պարոն Մայր։ Հələ, բայց դու ո՞նց ես սաղ օֆիցերների ձևերը, տնազները, անում իմ արև, լուրջ եմ ասում։ Հայիմներ չես անում։ Չէ, պարոն Մայր։ Նայիտես, լսել եմ տնազը սանում ես գլուխդ կջարդեն։ Ինչ ես անում ստեղ։ Պարոն Մայր, սպասում հրամանատարի իշնի, խնդրեմ մի քանի օրով տուն թողել, էլի պապայի ծնունդն է։ Այն չորրորդ Վարդի Գևորը տես խնդրելներ իրան թողել էր։ Դելը մի հատ գնդապետի ձևերը արա, մտնեմ քո համար ասեմ, դավայ։ Բաուր իշնի, պարոն Մայր։ Հայմար չի իշնի, նոր եմ մոտից գալի, դավայ։ Լավ էլի, պարոն Մայր։ Հարասյանա։ Որն է համտում։ Հազվոդի ժամանը։ Ով, ով, ավսար, սկաստ։ Ամրես։ Ամեր դու լավ հանելուկներ էլ գիտես, չէ, ինչ կա նոր հանելուկներից։ Դե հատ լավը կա, պարոն Մայր, տղայա, հորիցս ա, մորիցս ա, բայց աղբերս չի, ով ա։ Տղայա, հորիցս ա, մորիցս ա, բայց աղբերս չի, ով ա։ Ես եմ, պարոն Մայր։ Դու ես, ա։ Հանա դու ողմատ ես, Շարքային Սիմոնյան, լավ կմտնեմ գնդապետին քո համար կասեմ, դավայ ամրես, ամրես։ Մի քանի օրով էլի պարոն Մայր։ Պարոն գնդապետ, կարել է։ Այդ տղա նոր մոտիցս դուս է գալ, աշկես անձնական գործ ունես, արի արի նստի դրամ ինչ ես ասում։ Հալոմ գնդապետ, ճիշտ ասած մի հատ զինվորի համար եմ ուզում խնդրեմ։ Ուզում ենք այդ երեխուն մի երեք օրով թողենք տուն գնա, էլի, պապայի ծնունդն է։ Դուք եք եկել իրան լավ ճանաչում։ Մեր բոլորիս կողմից սիրված Շարքային Սիմոնյանը։ Ո՞վ են թադալով ասը։ Հա, ոչ եմ ճանաչում։ Էդի լավ տնած մնաց անում, չաստում ինչքան օֆիցեր կա սաղի տնածն անում ա, հանելուկ մանելուկ ասում, ճանաչում եմ, ոչ չէ։ Լսի էդ իմ տնածն էլ անում, չէ։ Ո՞նց կարա ձեր տնազանի, պարոն գնդապետ, կտամ գլուխը կջարդեմ։ Լսի, դու ես լավ տնազանում, չէ։ Երկու շաբաթ Շամշադինում թատերական խմբակ եմ հաշախել։ Լսի, մի հատ իմ տնազարա կողքից նայեմ խնդամ, էլի։ Վայ, չէ, պարոն գնդապետ, վայ։ Եվ ո՞նց կարամ ես ինձ թույլ տամ ձեր տնազանը։ Լավ, քեզ էլ մի թանգցրա։ Անցած քեֆին լավ էլ անում էիր։ Հլարա։ Լսի, հարա, հետի մենակ իմ ու կմոտ ես անում, չէ։ Վայ, ոնց կարամ ես ուրիշտեղ ձեր տնազան եմ, պարոն գնդապետ, կտամ գլուխս կջարդեմ։ Հա, լավ, Սիմոնյանը լավ ջահել ա, խնդրանքը չեմ մերժի, կարեմ։ Պարոն գնդապետ, մինչև դու գրում եք, մի հատ հանելու գասեմ, հա։ Ասա։ Տղայա, հորիցս ա, մորիցս ա, բայց աղբերս չի, ով ա։ Ժամանակ չունեմ, ով ա։ Շարքային Սիմոնյանը։